Մի բան ասում ես, վաղը ուրիշ բան ես ասում, այն մյուս օր ուրիշ բան ես ասում։ Դու քո, դու քո թիմակիցներին ինչեր ես ասում, հետո մի հատ ֆաս հրահանգով սկսում ես վրեքները խոսալ։ Հետո թաքուն նամակներ ես գրում։ Այդ նամակներն էլ ենք տեսել, ինչեր ես գրել, դրանց հետո տեսել ենք ինչեր ես արել։ Դու ոչ մի բան ես արել, սաղ կյանք ես եղել ոչ մի բան։ 2 կոպեկի համար, քո այդ դիրքի համար, այդ ոնց ես թազա մի հատ կնիկ ես վեկալ 2000 եսին որ թիվ, որ տենց գուլյատ լինես, էլի քո համար փողը կա, տունը կա, թազա մի հատ կնիկ կա, ու տես լավ է, հինն էլ հələ կա մի բան էլ ասենք, вообще բինգո ես բռնել, էլի։ Փողերը կա, մաշնեքը կա, պաշտոնը կա, տես քո բանի մեջ ես, էլի, երազած կյանքը, քեզ վեճի տարա Արցախը ինչ եղավ, գերիները, ժողովրդի վիճակը, քո երանելի կյանքն ես դու ստացել, արա։ Էս է քո, դու ոչ մի բան, արա, դու ոնց կայր գրզոյի սուտինյոր, տենց մնացել ես։ Սուտինյորը հայհոյանք չի։ Okay, արի բայց Էդ դու սաղ կյանք էդ ես եղել, ախպեր, բայց հիմա լավ ես, արդեն դու, ասենք ոնց է, գիտես, չէ՞ որ ասում են ստրուկը չի ուզում չլինել ստրուկ, ինքը ուզում է ունենալ իր ստրուկները։